հավատալ, ողջունում եմ ձեզ իմ ալիքում, հետևում ենք Աշտարակ քաղաքում, Աշտարակ քաղաքի հայտնի Միջնադարյան կարմրավոր եկեղեցին է, եկենք ակավատ այս եկեղեցու և Աշտարակ քաղաքում գտնվող սպիտակավոր և ծիրանավոր ավերված եկեղեցիների հետ կապված, Կարմրավոր վանքի եկեղեցու բակում և ի զարմանալից այստեղ նաև տեսնող Գևոր Գեմինի գերեզմանն է, մեր հայ գրող, տաղանդավոր։ Լեգենդար խոսքեր, ես հայ եմ հին, ինչպես լյարն այս բիբլիական։ Ինչպես ասեցի, կա առասպել կապած այս և հերմակավոր և ծիրանավոր եկեղեցիների հետ, երեք քույրեր, Սիրահարվում են Սարգիս անունով երիտասարդի, ավագ երկու քույրերը որոշում են իրենց զոհաբերել կրտսերի երջանկություն պարգևելու համար, և ծիրանագուն ու կարմիր զգեստ թաքնելով իրենց նետում են անդնդախոր ձորը։ Փոքր քույրը իմանալով եղելությունը սպիտակ զգեստ է հագնում և նույնպես իրեն ձորն է նետում, իսկ Սարգիսը այս վշտից դառնում է ճգնավոր։ 7-րդ դարի կարմրավոր սուպաստվածածին եկեղեցին Հայաստանում միակ հոգևոր կառույցն է, որի կարմիր կղմինդրե տանիքը մինչև օրս պահպանվել է։ Կարմրավորը արտաքուստ և ներքուստ խաչաձև գմբեթավոր եկեղեցի է։ Եկեղեցու արտաքին պատերին պահպանվել են արձանագրություններ, գյուղի այն բնակիչների մասին ու միջոցներով կառուցվել է այս եկեղեցին։ Այս եկեղեցին եզակի հոգևոր կառույց է, որը պահպանել է իր նախնական տեսքը։ Ներսի պատերին պահպանվել են թվով 10 որմնանկարներ, որոնք նույնպես եզակի նմուշներ են, արվել են 7-րդ դարում։ Եկեղեցին կառուցել են Գրիգոր Եմանաց քահանաները, տիպիկ տվյալ ժամանակահատվածի եկեղեցական ճարտարապետության ոճով։ Եկեղեցու դուռը փայտից է, զարդարված փորագրություններով և երկողարշտակներով, պատրաստվել է 1983 թվականին Սարգիս Պողոսյանի կողմից։ Կարմրավորի բակում Միջնադարյան գերեզմանոց է, 13-ից 17-րդ դարերի խաչքարերով և ծապանաքարերով, ամենահին խաչքարը 1184 թվականի արքակազմողին է։ Այստեղ մինչև օրս պահպանվում են ուշադրության արժանի երկու ունություններ, հնդկական նկարազարդ վարագույրը, որը բերվել է Կալկաթայից 18-րդ դարում, և Շուխոն Ձեռագիր ավետարանը, որը 1873 թվականին նվիրաբերել է աշտարակչի Շուխյանց ընտանիքը։ Ծիրանավոր եկեղեցու մոտ ենք, որը ցավոք սրտի խոնարհված է։ Ճիշտ եմ խոսում, որ Հայաստանում շատ են խոնարհված եկեղեցիները, որոնք վերակառուցման կարիք ունեն։ Մենք ներս։ Բավականին մեծ եկեղեցի, ինչպես տեսնում ենք, շատ բարձր, իդեպ ցավոք չկգմբեթը։ Եկեղեցին ուղղակյուն հատակագծով է, երկու կողմերում ավանդատներով, ծածկը փլուզվել է 1815 թվականին։ Հրաշք ուղղակ երաշք եկեղեցի ցավոք ծածկագմբեթ ու կիսավեր կիսակործաված հոնարված վիճակում է գտնվում։ Բարերը տեսնում բավականին մեծ կատարումներից են բաղկացած։ Այս պապի Ուղեսյան արանքը դեռ քայքայված վիճակ, վտանգավոր է, կարող է վտանգավոր հետքեր թողել։ Ես այդպեսին համարակալում չեմ տեսնում քարերի վրա, եթե այս եկեղեցու քարերն են ապա որևէ քայլերևս չի կատարվել վերականգնման համար, այն դեպս որևէ հետ չեմ տեսնում։ Աշտարակի ծիրանավոր եկեղեցին կառուցվել է 5-6-րդ դարերում, ներսես Բ. Բագրևանցի կաթողիկոսի հրամանով։
Եկեղեցին դրսից պաշտպանված է եղել երկու շարք պատերով, ինչը նշանակում է, որ ծառայել է նաև որպես ամրոց։ Եկեղեցու մյուս անունը Փոքաբերդ վկայում է այդ մասին։ Եկեղեցին սպիտակավոր եկեղեցին արդեն կառուցվել է 5-6-րդ դարերում, վերակառուցվել 13-14-րդ դարերում։ Արևմտյան որմի վրա պահպանված արձանագրություններից դատելով եկեղեցին վերանորոգել է մկրտիչը 14-րդ դարում։ Եկեղեցին դերնատիրանավոր սրբատաշ դուֆից է, արևելյան և հարավային մուտքերով։ Հավանաբար կործանվել է 1689 թվականի երկրաշարժից, մասնակիորեն ամրակայվել է 1980-ականներին։ Հակավոր եկեղեցիներից դուք առնդրեմ նաև տեսարան է միանգամից։ Եկեղեցիք տեսարան է բարձրությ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  Շատերան 17-րդ դարի մոստն է, Սուրբ Սարգի եկեղեցին հեռվում Երևում։ Այ հողի ամեն մի թիզը հարուստ է պատմական մեծագույն արժեք ունեցող շինություններով և հզոր անցյալով։ Եկեք տեղ լինենք մեր հազարամյակների հայոց պատմությանը։